ինքը ցույց տվեց, որ ոնց ասեմ ճիշտ, իրենք իրենց նպատակին չեն կարող հասնել։ Մեր ուժի պարագայում ամենայն դեպս 100%-անոց։ Այս մասով էլ ավելի շատ կարծես թե դատախազությանն են հերթական։ Մի գաղտնիք, դատախազների արժանապատվության։ Մի գաղտնիք բացեմ ձեզ, կալանքի նիստի ժամանակ, կալանքի նիստի ժամանակ խնդրել եմ հակակոռուպցիոն կոմիտեի քննիչին պայման, այսինքն առաջարկել եմ պայման։ Դուք հակակոռուպցիոն կոմիտեի հայտարարություն եք տարածում, որտեղ ինձնից ներողություն եք խնդրում, ես գնում եմ 2 ամիս կամ 4 ամիս նստում եմ։ Չհամաձայնվեցին, ինչ անում։ Լավ, շարունակենք դրսում, էլի մեկը արդեն ազատ է արձակվել, խոչընդոտ չկա, հա։ Ահա, միացած թող էլի։